Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, այսօր երեքշաբթի է և մեր ավանդական թեմատիկ զրույցները շարքից, ես նախատեսել եմ ձեզ համար մի ուսումնասիրություն, մի վերլուծություն, որը վերաբերում է մի չափազանց կարևոր և արդյական խնդրի. Հայաստանի Հանրապետության սահմանների պահպանությանը և պաշտպանությանը։ Այս թեմայի արդիականությունը հատկապես առաջացել է վերջին օրերին, երբ որ խոսակցություններ եղան և վարչապետը մարտի 12-ի մամուլի ասուլիսում հայտարարեց, որ ժամանակ է տրված նաև Հայաստանում տեղակայված ռուսական սահմանապահ զորամիավորմանը դադարեցնել օգոստոսի 1-ի դրությամբ, մինչև օգոստոսի 1-ը, իրենց համատեղ ծառայությունը Զվարթնոց միջազգային օդանավակայանում։ Իհարկե, դա առաջի տպավորությամբ միայն կարող էր Զվարթնոցին վերաբերել, Զվարթնոց օդանավակայանին, բայց ես կարծում եմ, վստահ եմ և հուսով եմ, որ այս վերլուծությունը կօգնի նաև ձեզ գալ այդ համոզմունքին, որ դա պատահական խնդիր չի, և մաս է կազմում մի համալիր պետական քաղաքականության, որը ուղիղ կապված է մեր երկրի անվտանգության, պաշտպանության և նաև հետագա ֆունկցիոնալ գործունեության հետ։ Նախքան բուն թեմային անցնելը ես ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր այն լրատվամիջոցներին, մեր գործընկերներին, ովքեր օգնում են այս տեսանյութը տարածելու հարցում։ Այս պահին ուղի եթերով մեր Facebook-յան էջից բացի, ուղի եթերով հեռարձակում է իրականացնում նաև 168.am լրատվական կայքը, որի համար շնորհակալություն եմ հայտնում, իսկ հետագայում ավանդաբար այս տեսանյութերը իրենց YouTube-յան ալիքներում և ինտերնետ կայքերում տեղադրում և տարածում են հայելի.am, ասեկոս.am, antifake.am, pastinfo.am, lusaban.am լրատվական կայքերը, իսկ հայկական երկրորդ հեռուստաալիքի մեր գործընկերները պատրաստում են չափազանց որակյալ ռեպորտաժներ, լրաբեր լրատվական թողարկման, հիմնական թողարկման ժամանակ ներկայացնելու համար և տեղակայում նաև իրենց YouTube-յան ալիքում։ Ես շնորհակալություն եմ հայտնում տարբեր լրատվամիջոցների մեր գործընկերներին, նաև խնդրում եմ այս պահին մեզ լսող մարդկանց տարածել այս տեսանյութը իրենց Facebook-յան էջերում և սոցիալական հաշիվներում։ Հիմա վերադառնանք մեր թեմային։ Խոսվեց Զվարթնոց օդանավակայանից ռուսական սահմանապահ զորամիավորման դուրս բերման, ըստ էության քաղաքական որոշման մասին։ Բայց մենք հիշենք նաև, որ նույն այդ ասուլիսի ժամանակ և նաև դրանից առաջ խոսում էր նաև հավաքական անվտանգության պայմանագրից Հայաստանի դուրս գալու անհրաժեշտության մասին։ Այս պահին վարչապետը հայտարարեց, որ սառեցված է մեր համագործակցությունը, անդամակցությունը ՀԱՊԿ-ին։ Իհարկե, ՀԱՊԿ-ի կանոնադրությունը նման ռեժիմ չի նախատեսում, և Հայաստանը ոչ թե սառեցրել է իր համագործակցությունը, անդամակցություն այդ կազմակերպությանը, այլ փաստացի բոյկոտում է այդ կազմակերպության ֆունկցիոնալ գործունեությունը։ Այսինքն, ցուցաբերում է միջազգային հարաբերություններում անվստահելի, անբարեխիղճ գործընկեր երկրի կարգավիճակ, ինչը դառնում է համբավ։ Եվ դրան զուգահեռ, այսինքն ՀԱՊԿ-ից դուրս գալու գործընթացին զուգահեռ, Հայաստանը նաև կտրուկ կերպով, գրեթե բոլոր ուղություններով վատացնում է իր հարաբերությունները նաև Ռուսաստանի Դաշնության հետ։ Խոսքը վերաբերում է և ռազմատեխնիկական համագործակցությանը, և արդեն քաղաքական համագործակցությանը, տնտեսական հարաբերություններին և այլն։ Եվ սա որ պարագայում, որ ժամանակաշրջանում, այն դեպքում, երբ որ վարչապետը ամեն օր, այդ թվում 3 Տավուշի մարզում, հայտարարում է նոր պատերազմի վտանգի մասին։ Ընդ որում Տավուշի մարզում նա հայտնում է, որ եթե մենք հիմա տարածքներ չհանձնենք Ադրբեջանին, ապա պատերազմը կլինի շաբաթվա վերջին, և նախատեսում է ոչ միայն ադրբեջանական գրո, այլ նաև Թուրքիայի գրո Հայաստանի վրա Արմավիրի մարզից։ Իսկ եթե կա նման սպառնալիք
Եթե վարչապետը խոսում է դրա մասին, ուրեմն կա նման սպառնալիք։ Դու ո՞նց ես քննարկում Թուրքիայի հնարավոր ռազմական ներխուժումը Հայաստանի տարածք քաղաքական եւ ռազմական առումով չեզոքացնող միակ գործոնի ռուսական սահմանապահների ընդեղ արկայության, ռուսական ռազմաբազայի եւ հապկի անդամակցության դադարեցման մասին։ Ինչ ասա նշանակում, եթե ոչ այն, որ բացում են դարպասները, բացում են մեր երկրի դռները այն ճշտամական երկրներ եւ ուժերի առաջ, ովքեր մտադիր են զավթել Հայաստանի Հանրապետության տարածքներ։ Հայաստանի տարածքում գոյություն ունի ռուսական 3 ստացիոնար, այսինքն մշտական ռազմական ներկայություն, որոնք սկզբունքորեն տարբեր են եւ իրենց ֆունկցիոնալ նշանակությամբ եւ իրենց արժեք դրված մարտական խնդիրներով եւ նաեւ աշխարհագրական բաշխվածությամբ։ Դրանք են 102-րդ ռուսական ռազմաբազա։ Սա Ռուսաստանի զինված ուժերի ստորաբաժանում է, այսինքն պաշտպանության նախարարության զինված ուժերի ստորաբաժանում, որը ենթարկվում է հարավային ռազմական օկրուգին։ Այս ստորաբաժանման խնդիրն է պաշտպանել Հայաստանը Թուրքիայի հնարավոր հարձակումից։ Հայաստանի եւ Թուրքիայի շահերը այդ Հայաստանի եւ Ռուսաստանի շահերը այդ իմաստով ուղիղ համընկնում են Թուրքիայի հանգամանքով պայմանավորված, որովհետև Թուրքիան մեզ համար ռազմական սպառնալիք է իրենից ներկայացնում, իսկ Ռուսաստանի համար վտանգային առումով, որ Թուրքիան հանդիսանում է ՆԱՏՕ-ի անդամ երկիր, ունի ամենամեծությամբ երկրորդ մեծ բանակը ՆԱՏՕ-ի կազմում ընդհանրապես եւ ամենամեծ բանակը ՆԱՏՕ-յական Եվրոպայում։ Եվ քանի որ ՆԱՏՕ-ն առհասարակ Ռուսաստանի համար սպառնալիք է, Ռուսաստանը Հայաստանի հետ ընդհանուր շահերի համադրմամբ շատ վաղուց Հայաստանի անկախությունից ի վեր որոշում է կայացվել, որ ոչ թե այդ ռազմաբազան տեղակայվի Հայաստանում, այլ ուղղակի դուրս չբերվի Հայաստանից, դա միշտ եղել է Հայաստանի տարածքում խորհրդային ժամանակներից, որ ուղղակի դուրս չբերվի։ Ստեղծյալ պայմանավորվածությունը ռուսական կողմի հետ հետևյալն է, որ հապկին մեր անդամակցությունը, հայ-ռուսական համագործակցությունը ռազմական, այս ռազմաբազան, սահմանապահները, նրանց խնդիրն է չեզոքացնել Հայաստանի վրա Թուրքիայի հնարավոր ռազմական հարձակումը, որպեսզի Հայաստանը սեփական ուժերով իրականացնի իր սահմանների պաշտպանությունը հայ-ադրբեջանական շփման գծում։ Եվ այդ անվտանգային համակարգը ըստ էության գործել է։ 102-րդ ռուսական ռազմաբազան հիմնակայում տեղակայված է Գյումրի քաղաքում, բայց այդ ռազմաբազայի օթային ուժերի ստորաբաժանումները տեղակայված են նաև Երևանի Էրեբունի օթանավակայանում, որը հիմա համատեղ եւ Հայաստանի զինված ուժերի, ուրեմն ռազմաօթային ստորաբաժանումների եւ ռուսական ռազմաօթային ուժերի մի հետ համատեղ շահագործվում է այդ օթանավակայանը։ Եվ պատերազմից հետո 102-րդ ռազմաբազան նաև ունի աշխարհագրական տեղակայում Հայաստանի Հանրապետության Տավուշի եւ Սյունիքի մարզերի տարածքում, հաշվի առնելով, որ հնարավոր են այդ տարածքները թիրախավորված են Ադրբեջանի կողմից։ Հաջորդ ռազմական ստորաբաժանումը ռուսական, որը ունի այլ գերատեսչական պատկանելություն, ոչ Ռուսաստանի զինված ուժերի, դա Ռուսաստանի անվտանգության դաշնային ծառայության, ռուսերենում դա ՖՍԲ-ն է, Ֆեդերալն է Սլուժբա Բեզապասնոսի, սահմանապահ զորքերը։ Այս զորքերը նույնպես գտնվել են Հայաստանի տարածքում դեռ խորհրդային ժամանակներից եւ անկախության հռչակումից ի վեր 92 թվականի սեպտեմբերի 30-ի պայմանագրով որոշում է կայացվել, որ նրանք այդ իրավական հիմքով շարունակեն իրենց ծառայություն Հայաստանի տարածքում, իրենց պահպանության օբյեկտ ունենալով նախկին ԽՍՀՄ սահմանները, այնը Հայաստանի սահմանը Թուրքիայի հետ եւ Հայաստանի սահմանը Իրանի Իսլամական Հանրապետության հետ, այն փոքր հատվածը, որը կա Մեղրիում, եւ հսկայական հատված Արաքսի հովտից, այսինքն Արարատի մարզից
Մինչև Շիրակի մարզ, Արարատ, Արմավիր, Շիրակ։ Ամբողջ պետական սահմանի պահպանությունը իրականացվում է ռուսական սահմանապահ զորամիավորման հետ համատեղ։ Ընդ որում ուշադրություն, դա միայն ռուսները չեն, որ իրականացնում են։ Սահմանի պահպանությունը իրականացվում է համատեղ։ Այդ ծառայության մեջ ներգրավված են, ինչպես պայմանագրային զինծառայողներ, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, այնպես էլ ժամկետային զինծառայողներ։ Այդ ծառայությունը իրականացնում է նաև ծառայություն Զվարթնոց միջազգային օդանավակայանում, այն պարզ պատճառով, որ Զվարթնոց օդանավակայանի տարածքում նույնպես կա սահմանային գոտի, սահմանային անցակետերով, որից իրականացվում է սահմանային հսկողություն դեպի Թուրքիա, դեպի Իրան, այսինքն ռուսական սահմանապահ միավորման պատասխանատվության գոտում։ Ընդ որում, այնտեղ առավելապես է իրականացվում Հայաստանի ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերի հետ։ Ինձ անկեղծ ասած, Զվարթնոց օդանավակայանում իմ անձնագրային հսկողությունը իրականացնելիս հանդիպել են բացառապես հայազգի ծառայողներ, որոնք կրել են ԱԱՑ սահմանապահ զորքերի տարբերանշաններ։ Այսինքն դա միայն ռուսները չեն դա իրականացնում։ Դա իրականացնում են մեր ԱԱՑ սահմանապահ զորքերը, ռուսները այդ համատեղ, ռուսները այդ օդանավակայանում գտնվում են այն պատճառով, որովհետև դա էլ է սահման, սահման, որը հատում են նաև Թուրքիա գնացող, Իրան գնացող, Թուրքիայից Հայաստան, Իրանից Հայաստան եկող քաղաքացիները, հայազգի եւ օտար։ Ռուսաստանի սահմանապահ ծառայությունը պատերազմից հետո նոյեմբերինի Հայաստանի իշխանությունների խնդրանքով այս պահին տեղակայված է նաև Սյունիքի մարզում հայ-ադրբեջանական սահմանի տարբեր հատվածներում, եւ ըստ էության դա է եղել այն հիմնական երաշխիքը, որը կանխել է ադրբեջանական ավելի խորը ներխուժումը Հայաստանի տարածք Սյունիքի մարզի հատվածում։ Երրորդ ստացիոնար ռուսական ռազմական ներկայությունը Հայաստանի տարածքում դա խաղապահ առաքելությունն է Արցախում։ Արցախը հայկական է, որը հիմա ապօրինաբար Նիկոլ Փաշինյան եւ Իլհամ Ալիև երկու ռազմական հանցագործների պատճառով օկուպացված է բացառապես ադրբեջանական ուժերի կողմից, բայց նոյեմբերի 9-ի համաձայնագրով առնվազն 5 տարի ժամկետով այնտեղ տեղակայված են ռուսական խաղապահ զորամիավորումներ, որոնց իհարկե հետագա մնալու ճակատագիրը խիստ մշուշոտ է Արցախի հայաթափումից հետո։ Հիմա կառավարությունը Հայաստանի, վարելով չափազանց վտանգավոր քաղաքականություն, հատկապես անվտանգային այս ռիսկերի պայմաններում, ստեղծել նպատակ է դրել մեր տարածաշրջանից հեռացնել բոլոր այս 3 ռուսական ստացիոնար ռազմական զորամիավորումները, բոլորը։ Բայց քանի որ նրանց խնդիրները եւ պատկանելությունը տարբեր են, հետեւաբար նրանց այդ վերաբերմունքը, նրանց այստեղից հեռացնելու գործընթացնել ունի առանձնահատկություններ։ Օրինակ, որպեսի խաղապահները այլևս Արցախում չմնան, որովհետեւ նրանց հետագա առաքելության ժամկետը ավտոմատ է երկարացվում ըստ նոյեմբերի 9-ի հայտարարության, այսինքն 2025 թվականից հետո պիտի ավտոմատ 5 տարով երկարացվեր, եթե կողմերից մեկը առարկություն չի ներկայացնում։ Այլևս այնտեղ հայկական կողմ գոյություն չունի, իսկ ադրբեջանական կողմն էլ կներկայացնի առարկություն։ Իսկ որպեսզի այնտեղ հայկական կողմ չլիներ, այսինքն այդ հարցը 2025 թվականին չառաջանար, նրանց առաքելությունը այնտեղ երկարացնելու, ուրեմն Արցախում պետք է հայ չլիներ։ Պարզ է, սիրելի հայրենակիցներ, թե 2023 թվականի սեպտեմբերից ինչու հայաթափվեց Արցախ ամբողջությամբ, որպիսի առիթ եւ հիմնավորում չլինի ռուսական խաղապահ առաքելության ծառայությունը Հայաստանում, Արցախում, Հայաստանի այդ հատվածում շարունակելու համար։ Դա Նիկոլ Փաշինյանի, Իլհամ Ալիևի, իսկ Իլհամ Ալիևը դա նաեւ Էրդողանի, իսկ Էրդողանը դա ՆԱՏՕ-ի համատեղ որոշումն է։ Այսինքն Արցախը հայաթափվել է միայն ու միայն մեկ նպատակով՝ ռուսական խաղապահներին Արցախից դուրս բերելու։ Եվ եթե մեզ չհաջողվի Հայաստանում իրականացնել իշխանապողություն,
կանխել այս աղետը եւ չհաջողվի Արցախայինը օրինական իրավունքները վերականգնել, այդ թվում վերադառնալ իրենց հայրենի գյուղեր եւ քաղաքներ, ապա ակնհայտ է, որ եկող տարի նոյեմբերից ռուս խաղապահները կլքեն Արցախը եւ ակնհայտ է, որ այնտեղ երբեք նրանք այլևս վերադառնալու հնարավորություն չեն ունենա։ Ամեն դեպս խաղաղ ճանապարհով։ Երկրորդը, հայ-թուրքական գործընթացի հետ կապված խանգարող գործոնը, քանի որ ռուսներն են, պետք է հեռացնել այլ ստորաբյավորներին, առաջին հերթին դա կլնեն սահմանապահները, Սումա զվարթնոց օդանավականից, այնուհետև սահմանի այլ հատվածներից, որից հետո նաև խնդիր կդրվի, որ Հայաստանից դուրս բերվի 102-րդ ռուսական ռազմաբազան։ Այդ պայմաններում Ադրբեջանը եւ Թուրքիան այլևս չեն ունենա որևէ արգելք, ոչ դիվանագիտական, ոչ ռազմական, ոչ քաղաքական Հայաստանի տարածք ներխուժելու համար։ Իդեպ ասեմ, դրա նախապատրաստությունը հիմիկվանից արվում է։ Թուրքական մամուլը արդեն գրել է, որ Սյունիքի մարզում գոյություն ունի մոտարապես 10,000 վարձկաններ, եթե հիշում եք, այդ թիվը թուրքերին տրամադրել է ԵԿՄ նախագահ Սասուն Միքայելյանը, ԵԿՄ կամավորականներին մասին տեղեկությունները, որոնք այնտեղ հիմա պայմանագրային զինծառայողներ են հանդիսանում։ Թուրքերն ասում են, որ դրանք վարձկաններ են, դրանց կազմում կան նաև քրդական բանվորական կուսակցության ներկայացուցիչներ, ասալայի հայկական ահաբեկչական իրենց բնութագրման կազմակերպության ներկայաց զինված խմբավորումներ, դրանք սպառնալիք են հանդիսանում Թուրքիայի համար, եւ այդ պատրվակը, այդ հիմնավորումը կերծ կներկայացնեն Սյունիքի վրա այսպես կոչված հակաահաբեկչական գործողություն պլանավորելու եւ իրականացնելու համար։ Իրենց ընդեղ խանգարող միայն երկու գործոն կա։ Մեկը դա Իրանի գործոնն է, մյուսը ռուսական գործոնն է։ Եվ հիմա Հայաստանի իշխանությունների հետ նրանք չեզոքացնում են այդ երկու հիմնական գործոնն։ Հայաստանի սահմանակից պետություններ։ Հայաստան ունի 4 սահմանակից պետություն, որից երկուսը անկախությունից ի վեր փակ են պահում Հայաստանի հետ սահմանները՝ Ադրբեջանը եւ Թուրքիան։ Իրանը եւ Թուրքիան Հայաստանի հետ ունեն դեռևս նախկին ԽՍՀՄ-ից մնացած սահմաններ։ Այդ սահմանները հստակ քարտեզագրված են, տեղանքում տեղորոշված են եւ կահավորված են։ Այսինքն կան շալարեր, կան անվտանգության գոտիներ, երկու կողմերից վերահսկվող տեսադիտարկող սարքեր եւ սահմանային ուղեկալներ։ Իդեպ ասեմ, որ Հայաստանի եւ Ռուսաստանի միջև սահմանային ծառայության մասին համատեղ պայմանագիրը նաև սահմանում է, որ խորհրդային միության այդ սահմանները պաշտոնապես ճանաչվում են որպես Հայաստանի եւ Թուրքիայի, Հայաստանի եւ Իրանի սահմաններ։ Այսինքն հստակ կարելի ասել, որ այդ հատվածներում սահմանները ենթարկված են դեմարկացիայի, դելիմիտացիայի, կահավորված են եւ իրականացվում է պետական սահմանի պահպանություն սահմանապահ ծառայության միջոցով։ Վրաստանի հետ Հայաստանի սահմանը ամբողջությամբ դելիմիտացված չէ, հստակեցված չէ, ընդեղ էլ կան որոշակի վիճելի հարցեր, որոնք ես վերջերս Արտաքին գործերի նախարարը հանձնարարել է ստեղծել, այդ հանձնաժողովին արագ աշխատել այդ ուղղությամբ, մտավախություն կա, որ Հայաստանի տարածքից որոշ հատվածներ կանցնեն վրացական, Վրաստանի տիրապետության տնօրինության տակ, իսկ Ադրբեջանի հետ առհասարակ դեմարկացիա եւ դելիմիտացիա ենթարկված սահման գոյություն չունի, եւ հայկական եւ ադրբեջանական զինված ուժերը տեղակայվել են թե 90-ական թվականներին եւ թե հիմա միայն ռազմական բախումների, ռազմական գործողությունների հետևանքով։ Մինչեւ ադրբեջանա-թուրքական հեղափոխությունը 2018 թվականի Հայաստանի Հանրապետության զինված ուժերը վերահսկել են Հայաստանի այն տարածքները ներառյալ Արցախի, որոնք ամրագրված են եղել Հայաստանի անկախության հռչակագրով։ Ավելին,
Այդ տարածքների շուրջ նաև հայկական զինված ուժերի վերահսկողության տակ են եղել, մասնավորապես Արցախի պաշտպանության բանակի, նաև անվտանգության գոտի հանդիսացող տարածքներ, որոնք մենք ամբողջությամբ կորցրել ենք 2020 թվականի 44-օրյա պատերազմի հետևանքով Նիկոլ Փաշինյանի և Իլհամ Ալիևի պայմանավորվածություններով։ Պետական սահմանային հետ կապված հարաբերությունները, անկախ դրանից, թե որ երկրի հետ է, հիմնված են մի շարք իրավական ակտերի վրա։ Դրանցից գլխավորը մեր պետության հիմնադիր փաստաթուղթն է՝ Հայաստանի անկախության հռչակագիրը, ընդունված 90 թվականի օգոստոսի 23-ին, որով Հայաստանի Հանրապետությունը որպես պետություն ստեղծվել է Հայկական ԽՍՀ-ի և Լեռնային Ղարաբաղի Ինքնավար մարզի վերամիավորման արդյունքում։ Այսինքն, բոլոր այն տգետները վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ, ում գլխում թե հարցը առաջանում, թե որն է Հայաստանի Հանրապետությունը և որն է դրա սահմանները, իրենց տգիտությունը կարող են վերածել գրագիտության, ընդամենը մեկ անգամ կարդալով Հայաստանի անկախության հռչակագիրը։ Այնտեղ շատ հստակ գրված է, թե ինչ տարածքների վրա և ինչ իրավական հիմքով է ստեղծվում այն պետությունը, որի անունն է Հայաստանի Հանրապետություն, ընդ որում առանց որևէ համարակալման, երկրորդ, երրորդ, չորրորդ, դենց համարակալում մեր պետությունը չունի։ Երկրագնդի վրա Հայաստանի Հանրապետություն անվանումով կա ընդամենը մեկ պետություն, և այդ պետությունը ստեղծվել է 90 թվականի օգոստոսի 23-ին, անկախության հռչակագրով։ Եվ այդ հռչակագրով անդամակրվել է բազմաթիվ միջազգային կազմակերպությունների, ստեղծել է միջազգային կազմակերպություններ, այդ թվում անկախ պետությունների համագործակցության կազմակերպությունը, Նիկոլ Փաշինյանի շատ սիրած Ալմատայի հռչակագիրը։ Դա ստեղծել է անկախ Հայաստանի Հանրապետությունը, հիմք ընդունելով իր հռչակագիրը։ Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության նախաբանը հղում է անում Հայաստանի անկախության հռչակագրին։ Գասուդարստու ուչայսնիկի ռուկավոստվո ես դիկլարացմի ասուվերինիտեթե նեզավիսիմիխ գասուդարստ։ Անդամ պետությունները հիմնվելով իրենց անկախության հռչակագրերի վրա ստեղծել են հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը։ Հայաստանի սահմանադրություն, մյուս իրավական հիմքը, որի 14-րդ հոդված ասում է, Հայաստանի Հանրապետության զինված ուժերն ապահովում են Հայաստանի Հանրապետության պաշտպանությունը, անվտանգությունը, տարածքային ամբողջականությունը և սահմանների անձեռնմխելիությունը։ Ես այս դրույթի վրա ուզում եմ հրավիրել զինված ուժերի գլխավոր շտաբի պետի և զինվորական համազգեստ, զինվորական կոչումներ կրող, զինվորական պաշտոններ զբաղեցնող բոլոր զինծառայողների ուշադրությունը։ Անկախ դրանից, թե ով է Հայաստանի վարչապետը, ով է պաշտպանության նախարարը, ով է անվտանգության խորհրդի քարտուղարը, ովքեր են մյուս քաղաքական պաշտոնները, հայեցողական, վարչական, սահմանների պաշտպանությունը, անձեռնմխելիությունը, տարածքային ամբողջականության պահպանությունը, զինված ուժերի սահմանադրական պարտականությունն է։ Եվ եթե հիմա կա Հայաստանում թեկուզ մեկ զինվորական, ում պաշտոնավարման շրջանում Հայաստանի որևէ տարածք կենթարկվի ադրբեջանա-թուրքական զաղթողական գործողությունների և իրենք չեն իրականացնի իրենց պարտականությունները, ապա հիմիկվանից թող հրաժեշտ տան իրենց հարազատներին տևական ժամանակ հետագայում բանտերում հայտնվելու նպատակով։ Սա վերաբերում է նաև այն զինվորականներին, ովքեր Նիկոլ Փաշինյանի ցուցումով թշնամուն հնարավորություն են տվել ներթափանցել Հայաստանի տարածք դեռ 2021 թվականին պատերազմից հետո Սյունիքի մարզում, ադրբեջանական վերահսկողության թողնելով Գորիս կապան, կապան ճակատին ճանապարհահատվածները և այլն, ինչպես նաև 21 թվի սեպտեմբեր, 21 թվի մայիս Հայաստանի տարածք ադրբեջանական ներխուժումը Նիկոլ Փաշինյանի թույլտվությամբ իրականացնելու համար։ Հայաստանի Սահմանադրության 205 հոդված
որտեղ սահմանումը վերպետական կազմակերպություններին, Հայաստանի Հանրապետության անդամակցության, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության տարածքի փոփոխությանը վերաբերող հարցերը լուծվում են հանրակրվեների միջոցով։ Հիմա եթե Նիկոլ Փաշինյանը մտածում է, որ Հայաստանից տարածքներ պետք է հանձնի Ադրբեջանին Տավուշի մարզից, ապա նա այդ հարցը պետք է քննարկի ոչ թե Տավուշի մարզի Բաղանիս, Ոսկեպար, Կիրանց, Ոսկեվան համայնքների մի խումբ բնակիչների հետ, այլ Հայաստանի Հանրապետության ողջ ժողովրդի։ Դա է պահանջում Հայաստանի սահմանադրությունը։ Քանի չի եղել սահմանադրական հանրաքվե, եւ քանի հայ ժողովուրդը այդ հանրաքվեով համաձայնություն չի տվել նման հարց քննարկելու, որևէ մեկը, լինի վարչապետ, նախարար, այլ պաշտոնյա, իրավունք չունի ոտնձգություն կատարի Հայաստանի որևէ տարածքի, որևէ սանտիմետրի նկատմամբ։ Իսկ Հայաստանի տարածքը այն տարածքն է, որը վերահսկվում է Հայաստանի զինված ուժերի կողմից, որոնք ունեն պարտականություն սահմանադրական ապահովել իրենց վերահսկողության տակ գտնվող տարածքների պաշտպանությունը։ Սա առավել քան պարզ է, սրա համար ոչ իրավաբանապետ լինել, ոչ ռազմական փորձագետ, հայերենի իմացությունը լրիվ բավարար է այս պարզ ճշմարտությունները հասկանալու համար։ Պետական սահմանի մասին օրենք, մյուս իրավական ակտն է, ընդունվել է 2001 թվականի նոյեմբերի 20-ին։ Սահմանում է, թե ինչ բանը պետական սահմանը, ընթերցում եմ, օրենքի առաջին հոդված։ Պետական սահմանը որոշվում է Հայաստանի Հանրապետության միջազգային պայմանագրերով և Հայաստանի Հանրապետության օրենքով։ Այսինքն պետական սահմանը ստեղ գրած չի, որ որոշվում է Նիկոլ Փաշինյանի ձեռքում հայտնված մի պլաստիկ խաղալիքով։ Դες բան ստեղ գրած չի։ Գրած է, որ սա որոշվում է միջազգային պայմանագրերով և օրենքով։ Որևէ միջազգային պայմանագիր Հայաստան-Ադրբեջանի հետ պետական սահմանի մասին չի ստորագրել։ Բայց Հայաստանի Հանրապետության ազգային ժողովն ընդունել է օրենք վարչատարածքային բաժաման մասին, որտեղ հստակ սահմանված են մարզերը, նրանց կազմում գտնվող համայնքները և համայնքների կազմի մեջ մտնող բնակավայրերը, առանձին հավելվածներով տրված է դրանց աշխարհագրական բնութագիրը։ Եթե Նիկոլ Փաշինյանն ասում է, որ ես հիմա Հայաստանից տարածք չեմ հանձնում Ադրբեջանին, այլ ադրբեջանական տարածք եմ հանձնում Ադրբեջանին, հարց առաջանում, բայց Տավուշի մարզում ապրող այդ մարդիկ, նրանք Ադրբեջանի հայ փոքրամասնության ներկայացուցիչներ են, նրանք հիմա Ադրբեջանում են ապրում, նրանց սեփականության իրավունքը Ադրբեջանի կադաստրի կոմիտենը գրանցել, թե Հայաստանի, նրանք իրենց հարկերը, հողի հարկը ամեն տարի Թովուզի շրջանի համայնքների բյուջեին վճարում, թե Տավուշի մարզի Իջևան խոշորացված համայնքի։ Իսկ եթե դա Հայաստանի տարածք է, որը հաշվառված է, նկարագրված, հարկեր են վճարում, սեփականություն ունեն, այդ տարածքի որևէ միլիմետրը ճշտամուն հանձնելը քրական օրենսգրքով ունի երկու նկարագրություն։ Մեկը կոչվում է պետական դավաճանություն, ճշտամու կողմն անցնելը, և երկրորդը պետության տարածքային ամբողջականության դեմ ոտնձգություն։ Նիկոլ Փաշինյանից բացի բոլոր այն պաշտոնյաները, ովքեր ներգրաված են այս գործընթացի մեջ, իսկ դրանում հիմա այս պահին ներգրաված են, խորհրդակցություններին, քննարկումներին մասնակցում են, փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը, ներքին գործերի նախարար Վահե Ղազարյանը, Տավուշի մարզպետ Վահե Ղալումյանը, առնվազն սրանք, կա ցանկը սպառիչ չէ, ներգրաված են կազմակերպված հանցավոր խմբի, առերևույթ հանցավոր խմբի մեջ, որոնք իրականացնում են ոտնձգություն մեր պետության ինքնիշխանության և տարածքային ամբողջականության դեմ։ Պետական սահմանի մասին օրենքի 5-րդ հոդված, պետական սահմանի տեղորոշումը և փոփոխումը։
Պետական սահմանի տեղորոշումը ու փոփոխումը կատարվում է Հայաստանի Հանրապետության միջազգային պայմանագրերով եւ Հայաստանի Հանրապետության օրենքով։ Հայաստանի Հանրապետության միջազգային պայմանագրերի հիման վրա պետական սահմանի ստուգման արդյունքում պետական սահմանի փոփոխում պարունակող պետական սահմանը տեղորոշող փաստաթղթերը գործողության մեջ են դրվում Հայաստանի Հանրապետության օրենսդրության համապատասխան։ Իսկ Հայաստանի Հանրապետության օրենսդրությունը այդ իմաստով դա միջազգային պայմանագրերի մասին օրենքն է, որը նախատեսում այդ պայմանագրերի նախ քննարկումը սահմանադրական դատարանում, դրանց համապատասխանությունը սահմանադրությանը, այնուհետև վավերացում ազգային ժողովի կողմից, ստորագրում եւ հրապարակումը նախագահի կողմից։ Այս վերջին, չեմ ասում օրերի, տասնամյակների ընթացքում նման բան տեղի չունեցել։ Այսինքն պետական սահմանի մասին օրենքի 5-րդ հոդվածը չի ասում, որ պետական սահմանի տեղորոշումն ու փոփոխումը իրականացվում է Ոսկեպար գյուղի մշակույթի տան դահլիճում Նիկոլ Փաշինյանի եւ Տաուշի մարզպետի պլաստիկ խաղալիքը ցուցադրելու եւ հանրային քննարկում կազմակերպելու միջոցով։ Դա կարգավորում չկա։ Նախ պետք է կնքվի միջազգային պայմանագիր, ընդունվի օրենք եւ այդ միջազգային պայմանագիրը անցնի վավերացման գործընթաց։ Մինչեւ այդ գործընթացը չավարտվի ներպետական ընթացակարգերով, որևէ սահմանի փոփոխություն եւ տեղորոշում չի կարող իրականացվել։ Նման բան տեղի չի ունեցել, հետեւաբար նման բան, նման փոփոխություն լինել չի կարող։ Ես ինչ որ ասում եմ, սրանք միայն իմ տրամաբանությամբ չի որ ասում եմ։ Ես ձեզ համար կարդում եմ գործող իրավական ակտերի կոնկրետ գոյություն ունեցող ուժի մեջ գտնվող իրավական նորմեր։ Մյուս օրենքը, որը կարգավորումա պետական սահմանի պահպանությունը, դա սահմանապահ զորքերի մասին օրենքն է, ընդունված 2001 թվականի նոյեմբերի 20-ին, 4-րդ հոդված։ Սահմանապահ զորքերի ամիջական ղեկավարումն իրականացնում է սահմանապահ զորքերի հրամանատարը, պաշտոն, որը այս տարվա մարտի 13-ից թափուր է արդեն 1 տարի։ Ուղիղ 1 տարի առաջ, մարտի 13-ին, սահմանապահ զորքերի հրամանատար Արմեն Մարչալյանը ազատվել է ծառայությունից եւ այդ զորքերի հրամանատարի պաշտոնը մինչ օրս թափուր է։ Պատկերացնեք, սահմանային խնդիրներ քննարկող, լուծող, սահմանային ռիսկեր ունեցող խախտված սահմաններով երկրի սահմանապահ զորքերի հրամանատարի պաշտոնը թափուր է։ Մի պաշտոն, որը ըստ օրենքի միայն այդ պաշտոնատարն է, այդ պաշտոնը զբաղեցնողն է, հրամանատարն է, որն իրականացնում է սահմանապահ զորքերի անմիջական ղեկավարումը։ Հոդված 8-րդ. Սահմանապահ զորքերի պարտականությունները։ Ա. Պահպանել պետական սահմանը եւ թույլ չտալ դրա ապօրինի փոփոխություն։ Սահմանապահ զորքերը ենթարկվում են շատ երկրներում, այդ թվում Հայաստանի Հանրապետությունում, գերատեսչական պատկանելությունը, ենթակայությունը ազգային անվտանգության ծառայությանն է, կոչվում է ԱԱՑ սահմանապահ զորքեր։ Եվ այդ զորքերի օրենքով իրենց վրա դրված պարտականությունն է թույլ չտալ պետական սահմանի ապօրինի փոփոխություն։ Այսինքն, եթե Նիկոլ Փաշինյանը գնացել է Տավուշի մարզ եւ բանակցում է համայնքի բնակիչների հետ, որպեսզի նրանց համաձայնությունը առնի պետական սահման փոփոխելու համար, ազգային անվտանգության ծառայության երկու ստորաբաժանում սահմանապահ զորքերը, որոնք չունեն հրամանատար, բայց կա հավանաբար պաշտոնակատար կամ այլ ծառայողներ, եւ սահմանադրական կարգի դեմ ուղված հանցագործությունների գլխավոր վարչությունը այս պահին ցուցաբերում է հանցավոր անգործություն, չձերբակալելով այն պետական պաշտոնյային, անկախ դրանից թե դա ով է, եւ պաշտոնյաներին, ովքեր ապօրինաբար խախտելով օրենքը փորձում են իրականացնել պետական սահմանի փոփոխություն։
Այսինքն Տավուշի մարզում այդ խորհրդակցությանը մասնակցած բոլոր պաշտոնատար անձինք այդ օրը երեկոյան ոչ թե պետք է գնային Սոս Սարգսյանի անվան համազգային թատրոնում ներկայացում դիտելու, այլ պետք է արդեն գտնվեին ազգային անվտանգության ծառայության քնչական մեկուսարանում, այն է Երևան կենտրոն քերակատարողական հիմնարկում։ Նրանք պետք է ձերբակալվեին եւ կալանավորվեին այդ նույն օրը միայն այդ խորհրդակցության փաստով։ Սահմանապահ ծառայության խնդիրն է մասնակցել պետական սահմանի սահմանազատման, դելիմիտացիայի, սահմանագծման, դեմարկացիայի եւ վերասահմանագծման, ռեդեմարկացիայի աշխատանքներին։ Արմեն Մարչալյան ընդգրկված է եղել Մհեր Գրիգորյանի գլխավորած սահմանային հարցերի հանձնաժողովում։ Եվ այդ հանձնաժողովում հիմա սահմանապահ զորքերից ներկայացուցիչ չկա, որովհետև պաշտոնը համալրված չի։ Սահմանապահ զորքերի պատասխանատվությունը, հոդված 9-ը, սահմանապահներն իրենց պարտականությունները չկատարելու կամ ոչ պատշաճ կատարելու համար ենթարկվում են պատասխանատվության Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ սահմանված կարգով։ Հայաստանի Հանրապետության օրենսդրությունը այդ իմաստով քրեական օրենսգիրքն է, որի հոդվածները չափազանց որոշակի են այն թվարկած ԱԱՑ պաշտոնյաներին իրենց այս պահին ցուցաբերած անգործության համար քրեական պատասխանատվության ենթարկելու համար։ Պետական սահմանների սահմանազատման պատմությունը հետևյալն է։ 1996 թվականին, ուշադրություն, 96 թվական սահմանադրություն ընդունելուց մոտ 1 տարի անց, մայիսի 10-ին վարչապետի թիվ 763 որոշմամբ, ներողություն, թիվ 272 որոշմամբ 96 թվականին ստեղծվել է Հայաստանի Հանրապետության եւ Վրաստանի միջև պետական սահմանի սահմանագծման եւ սահմանազատման հանձնաժողով։ Ինչի՞ միայն Վրաստանի, պարզ բացատրությամբ, որովհետեւ Թուրքիա եւ Իրանի հետ սահմանը արդեն հստակեցված էր եւ ճանաչված էր ռուսական սահմանապահ զորամիավորման հետ կնքված միջազգային պայմանագրով, Հայաստանը ընդունել էր այդ սահմանի գոյությունը, Ադրբեջանի հետ հնարավոր չէր իրականացնել սահմանաճշտում հաշվի առնելով ռազմական կոնֆլիկտի առկայությունը, իսկ Վրաստանը բարեկամ երկիր էր եւ 96 թվին որոշվել է միայն Վրաստանի հետ սահմանազատման հանձնաժողովի ստեղծել։ Այդ հանձնաժողովի կազմում տարբեր տարիների իրականացվել է փոփոխություն պաշտոնյաների փոփոխության պայմանավորված։ Վերջին անգամ դա արվել է ուշադրություն 44-օրյա պատերազմից հետո։ Ներեգություն, այո, պատերազմից ամիջապես հետո, նոյեմբերի 16, 2020 թվական, վարչապետի թիվ 763 որոշմամբ եւ հանձնաժողովի նախագահը նշանակվել Արտաքին գործերի փոխնախարար Արտակ Կապիտոնյանը, 2022 թվականի մայիսի 23-ին Բրյուսելում Նիկոլ Փաշինյանի եւ Իլհամ Ալիևի սեպտեմբերի մայիսի 22-ի հանդիպումից ամիջապես հետո մայիսի 23-ին ստեղծվել է նոր հանձնաժողով, որը կոչվում է 570 Ա որոշմամբ Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի Հանրապետության միջև պետական սահմանի սահմանազատման եւ սահմանային անվտանգության հարցերով հանձնաժողով։ Այդ հանձնաժողովն է, որ Մհեր Գրիգորյանն է գլխավորում, իսկ ադրբեջանական կողմից Շահին Մուստաֆաևը։ Այդ հանձնաժողովը նախագահները ամբողջական կազմով դեռևս ոչ մի նիստ չեն արել, ոչ մի համատեղ նիստ ամբողջական կազմով չեն արել, հանդիպել են միայն Մհեր Գրիգորյանը եւ Շահին Մուստաֆաևը։ Հանձնաժողովը ստեղծելու հաջորդ օրը, մայիսի 24-ին, Երասխում, հայ-ադրբեջանական սահմանին, հունիսի 6-ին Մոսկվայում, դրանից հետո մի շարք հանդիպումներ, իսկ 2024 թվականին ունեցել են մի հանդիպում հունվարին, եւ բոլորովին վերջերս մեկ գաղտնի հանդիպում այս Տավուշի տարածքներ Ադրբեջանին հանձնելուց առաջ, մեկ գաղտնի հանդիպում ունեցել են մարտին։ Ներողություն։ Հայաստանի եւ Ռուսաստանի միջև սահմանային ծառայության
միջազգային համաձայնագիրը կնքվել է 1992 թվականի սեպտեմբերի 30-ին։ Ուշադրություն, ՀԱՊԿ-ի անդամակցության պայմանագիրը կնքվել է 1992 թվականի մայիսին, 15-ին մայիսի 1992 թվականի, իսկ սահմանային ծառայության մասին միջազգային համաձայնագիրը կնքվել է սեպտեմբերի 30-ին։ Այդ ժամանակ արդեն Հայաստանի անկախության գործընթացը ավարտված էր, ընդունվել էր նաև հանրաքվեն, Հայաստանը ձևավորվել էր որպես կազմավորված էր ամբողջությամբ որպես անկախ պետություն, բայց չեն ընդունվել ուշադրություն Հայաստանի սահմանադրությունը, այն ընդունվել 1995 թվականին։ Եվ հիմա այս պայմանագրի դեմ խոսացող գործիչները ասում են, դա չի անցել միջազգային պայմանագրերի վավերացման գործընթաց։ Այն դեպքում, երբ որ միջազգային պայմանագրերի մասին օրենքը ընդունվել է 2018 թվականի մարտի 23-ին, իսկ 92 թվականին, ոնց պետք է դա լիներ։ Ասում է, սահմանադրական դատարանը չի քննել դրա համապատասխանությունը Հայաստանի սահմանադրությանը։ Սահմանադրական դատան, եթե պահին չկար, ոնց կարար քննել դրա համապատասխանությունը Հայաստանի սահմանադրությանը։ Սահմանադրական դատան ձևավորվել է 1996 թվականի փետրվարին։ Այդ պայմանագիրը կնքվել է այդ ժամանակվա Հայաստանի օրենսդրության համապատասխան։ Եվ եթե հիմա խնդիրը դրված դա համապատասխանեցնել նոր իրականությանը, եւ կա քաղաքական որոշում, որ դա պետք է շարունակվի, կարելի է կնքել նոր պայմանագիր եւ ունենալ ազգային վավերացման գործընթաց։ Ինչը որ արվում է, օրինակ, Եվրոպական միության դիտորդական առաքելության համար։ Այս պայմանագրությամբ դեռևս ԵՄ դիտորդական առաքելության միջազգային պայմանագիրը վավերացված չի։ ՍԴ-ն տվել է իր համաձայնությունը, բայց ազգային ժողովը դեռ չի վավերացվել։ Բայց այդ առաքելությունը գործում է, չէ՞։ Բայց ոնց է, որ ԵՄ դիտորդական առաքելությունը կարա գործի, իսկ ռուսական սահմանապատ ծառայության առաքելությունը չի կարա գործի, որովհետև վավերացված չի այդ համաձայնագիրը։ Ակնհայտ է, որ այդ բացատրություններ կոչվածները, դրանք անմիտ դատողություններ են, չունեն որևէ իրավական հիմք, ռուսական սահմանապատ ծառայությունը իրականացնում է Հայաստանի օրենսդրության համապատասխան ծառայություն, Հայաստանի շահերին սփխող ծառայություն։ Եվ դրա նկատմամբ որևէ ոտնձգություն, որևէ չպատճառաբանված անմիտ քայլ պարզապես վտանգում է Հայաստանի Հանրապետության անվտանգությունը, այն էլ հիմա, այն էլ այս դժվարին և պատասխանատու ժամանակաշրջանում։ Սահմանապատ ծառայությունը ներկայումս տեղակայված, ասեցի, Հայաստան-Թուրքիա սահմանին, Հայաստան-Իրան սահմանին, հայ-ադրբեջանական սահմանի տարբեր հատվածներում, մասնավորապես Երասխում, Պարուսևակ գյուղում և Սյունիքի մարզում, Երևանի Զվարթնոց միջազգային օդանավակայանում։ Ու ինչ է հետաքրքիր, որ երբ որ հիմա ասում է Նիկոլ Փաշինյանը, մենք ընդամենը նամակ ենք գրել, շնորհակալություն ենք հայտնել համատեղ ծառայության համար, և ասել ենք, որ օգոստոսի 1-ից այլևս մենք ձեր ծառայության կարիքը չունենք, Հայաստանում իրականացվել է սահմանապահ զորքերի բարեփոխումներ, մեր երկիրը հզորացել է, ինստիտուցիոնալ կարողությունները ուժեղացել են, մենք ինքնուրույն կարող ենք իրականացնել այդ ծառայությունը։ Հարց. Իսկ ի՞նչ է արել Հայաստանը, որ ուժեղացրել է իր ծառայությունը։ Ոչ տեխնիկական վերազինում են արել, ոչ վերապատրաստում են իրականացրել, ոչ ծառայության պայմաններ են փոփոխել, ի՞նչ է տեղի ունեցել։ Նույնիսկ սահմանապատ ծառայության տնորեն չեք կարում նշանակեք մի տարի է։ Այդ ձեր կարողությունները որտեղ է ավելացել, որ դուք հիմա ժամկետ եք դնում, որ այդ ծառայությունը այնտեղից դուրս գա։ Պարզապես բան չի եղել։ Երկրորդը, պարզա, որ այդ որոշումը Հայաստանը կայացրել է միակողմանի առանց ռուսական կողմի հետ քննարկումների։ Դիվանագիտության մեջ դա անբայլացկամ վերաբերմունքի ժեստ է։ Այսինքն, երբ որ դու ունես միջազգային պայմանագիր, ունես համագործակցության տասնամյակների ավանդույթ և առանց մյուս կողմի հետ քաղաքական մասնագիտական քննարկումների, միակողմանի, առանց նրանց կարծիքը լսելու, հաշվի առնելու, միակողմանի կայացնում ես որոշում։ Ես նայել եմ լրահոսը, վերջին շրջանում, վերջին մեկ տարվա ընթացքում
Հայաստանի եւ Ռուսաստանի արտգործ նախարարությունների միջև քաղաքական խորհրդակցությունների ժամանակ նման հարց երբևէ չի քննարկվել։ Տևական ժամանակի արդեն մի քանի տարի է, որ ԱԱՀ տնօրենը չի հանդիպել Ռուսաստանի անվտանգության դաշնային ծառայության տնօրենի հետ։ Այսինքն այդ հարցերը բարեկամական մտնոլորտում երբեք չեն քննարկվել։ Միակողմանի Հայաստանի որոշումը դա վկայում է ոչ բարյացակամ վերաբերմունքի մասին մյուս կողմի հանդեպ։ Սա է դրա դրսևորումը։ Ու չի պատճառաբանվում։ Սրանով նաև խախտվում այդ ծառայության ֆունկցիոնալ գործունեությունը։ Այսինքն օթային սահմանի պահպանությունը, որովհետև պետական սահմանի մասին օրենքով սահմանը դա ոչ միայն ցամաքում տեղորոշված վայրն է, այլ նաև դրա ուղությամբ օթային տարածքը։ Եվ եթե հիմա ռուսական սահմանապահ ծառայությունը դեռևս պատասխանատվություն ունի հայ-թուրքական սահմանի պահպանության համար եւ չունի հնարավորություն իր ծառայությունը իրականացնելու Երևան-Ստամբուլ, Երևան-Անկարա, Երևան-Անտալիա չվերթների, Երևան-Թաբրիզ, Երևան-Թեհրան եւ հակառակ ուղություններով չվերթների վրա, նշանակում է իրենք չեն կարող լիարժեք կերպով իրականացնել պետական սահմանի պահպանության իրենց ֆունկցիոնալ պարտականությունները։ Այսինքն խաթարվում է ծառայության բնականոն գործունեությունը եւ դա արվում է մեծ դիտավորությամբ։ Այս ընթացքում նաեւ իրականացվել է Հռոմի ստատուտի վավերացումը, որը իր քաղաքական պատճառներից բացի ունի նաեւ շատ կոնկրետ հայ-ռուսական համագործակցությունը խաթարելու հիմքեր։ Հռոմի ստատուտի թիրախում սկզբնական շրջանում իհարկե ամսաթվերով եմ ես այդ վերլուծությունը ներկայացրել, առաջին հերթին Ռուսաստանի ղեկավարն է, Ռուսաստանի նախագահը, որին Հաագայի միջազգային դատարանը դատախազի որոշմամբ տվել է կալանավորման օրդեր եւ մի շարք այլ պաշտոնյաների ռուսական։ Եվ Հայաստանի վարչապետը չհերքեց օտարերկրյա լրատվամիջոցի Տելեգրաֆի լրագրողի հարցին, թե արդյոք Հայաստանում Ռուսաստանի նախագահ այցի դեպքում կձերբակալվի թե ոչ։ Բայց այդ Հռոմի ստատուտի թիրախում են նաև Հայաստանի ողջ ռազմաքաղաքական ղեկավարությունը։ Արդեն Ադրբեջանի բանտերում են գտնվում Արցախի բոլոր նախագահները, բացառությամբ Ռոբերտ Քոչյանի, որ այս պահին գտնվում է Երևանում, մյուս նախագահները բոլորը ձերբակալված են։ Արցախի պետնախարար, Արցախի արտգործնախարար, Արցախի պաշտպանության բանակի հրամանատար, տեղակալ եւ Արցախի ազգային ժողովի նախագահ։ Այդ հերանեկարը նույն այդ Հռոմի ստատուտով սպասվում է Հայաստանի բոլոր ժամանակների ղեկավարներին, Հայաստանի երկու նախագահներին, երեք նախագահներ, նաեւ Լևոն Տեր-Պետրոսյանին, կարող է միգուցե տարիքը, առողջական վիճակը հաշվեն, չձերբակալեն, չհանձնեն Ադրբեջանին, բայց թիրախում են նաև Հայաստանի նախկին նախագահները, բոլոր պաշտպանության նախարարները, զինված ուժերի շտաբերի պետերը, զինվորականները, բոլոր նրանք, ում վերաբերել են այն հոդվածները, որոնցով այսօր ադրբեջանական բանտերում ապօրինի գտնվում են Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությունը։ Եվ երրորդ, Հռոմի ստատուտի թիրախում են նաև այն ռուս զինվորականները, ովքեր մասնակցել են Ուկրաինայում հատուկ ռազմական գործողության, դեկուզ մեկ օրով, բայց հիմա ծառայության են կանչվել, գործողվել 102 ռազմաբազա կամ սահմանապահ ծառայություն կամ խաղապահ ռակելություն Արցախում։ Եվ հիմա պետք է պետական սահմանի պահպանությունից հանել ռուս սահմանապահներին առհասարակ, որպեսզի այդ ռուս զինվորականներին Հայաստանում ձերբակալելուց սահմանի որ հատվածում են լինի, չլինի ռուսական սպա սահմանային ծառայության, որը նրան ցուցաբերի գոնե իրավական աջակցություն։ Սա արվում է հատուկ, եւ դրա համար են մոտեցել այդ ծառայության սահմանափակման ժամկետները։ Իդեպ 2024 թվականի մարտի 7-ին Նիկոլ Փաշինյանի Տելեգրաֆին տված հարցազրույցից հետո Հաագայա մեկնել
Եվ միջազգային քրեական դատարանում աշխատանքային հանդիպումներ ունեցել Հայաստանի գլխավոր դատախազ Աննա Վարդապետյանը։ Եթե որևէ մեկին թվում է, թե սրանք զբոսաշրջային կամ պատահական այցելություններ են, ապա նրանք առնվազն սխալվում են։ Սա հստակ նպատակային քաղաքականություն է, ուղղորդված իդեմ Հայաստանի Հանրապետության և հայ ժողովրդի անվտանգային շահերի։ Անվտանգության համար այսքան խոցելի ու բարդ իրավիճակում։ Մի քանի մեջբերումներ Նիկոլ Փաշինյանի հայտարարություններից, որոնք վերաբերվում են սահմաններին Հայաստանի։ 2020 թվական, 19 թվական ներողություն, օգոստոսի 5, Արցախի վերածննդի հրապարակ։ Արցախ Հայաստանը եւ վերջ, ասել է Նիկոլ Փաշինյանը։ Նույն թեզը կրկնել է Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը 2020 թվականի մայիսի 21-ին Շուշիի մշակույթի պալատում նախագահի պաշտոնը ստանձնելու երթման արարողության ժամանակ։ 2020 թվականի դեկտեմբերի 21 Նիկոլ Փաշինյան պատերազմից հետո այցելում է Սյունիքի մարզ եւ ասում. Այսօրվա սահմանները որոշվել են 2010 թվականին ընդունված ՀՀ վարչատարածքային բաժանման մասին օրենքով։ Հարց. Այսօրվա սահմանները, որ որոշվել են այդ օրենքով, դա Սյունիքի մարզին վերաբերվում են, Տաուշի մարզին չեն վերաբերվում, Արարատի մարզի Տիգրանաշեն բնակավայրին չեն վերաբերվում, իհարկե վերաբերվում են։ Նույն օրենքն է։ Ի դեպ ասեմ, որ այս ընթացքում իր հայտարարությունից 2020 թվականի դեկտեմբերի 21-ից հետո վարչատարածքային բաժանման մասին օրենքում փոփոխություն եղել է միայն այն իմաստով, որ համայնքները խոշորացվել են, որպեսզի այնտեղ ընտրություններ կազմակերպեն իրենց համար նախընտրելի ձևով, բայց համայնքների վարչական սահմանների փոփոխություն չի իրականացվել։ 2021 թվական նոյեմբերի 23 հանրային հեռուստաընկերության տրված հարցազրույցում Նիկոլ Փաշկյան. Մենք միլիմետրի ճշտությամբ գիտենք, թե սովետական Հայաստանի սահմանները որտեղով են անցնում։ Բայց եթե մենք միլիմետրի ճշտությամբ գիտենք Հայաստանի սահմանները որտեղով են անցնում, ի՞նչ վեճը առաջացեց մի քանի օրերին։ Եթե ինքը դրա մասին դեռևս գիտեր 2021 թվականի նոյեմբերի 23-ին, հիմա 2024 թվականն է, ի՞նչ է փոխվել իր իմացածից։ Իսկ 2021 թվականի նոյեմբերի 23-ին ինքը չէր ասում, որ մենք միլիմետրի ճշտությամբ մեր իմացած տեղեկություններով Ադրբեջանը պատկան են Տաուշի մարզի կամ Արարատի մարզի տարածքներ կամ բնակավայրեր։ Ակնհայտ է, չէ՞, այդտեղ ճշտամու կողմն անցնելու հանգամանքը, առավել ևս, երբ որ դա համադրում ենք Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի, արտաքին գործերի նախարար Ջերուն Բայրամովի և փոխվարչապետ Շահին Մուստաֆայևի և նրանց գրասենյակների հայտարարություններին։ 2022 թվականի օգոստոսի 4-ին կառավարության նիստում Նիկոլ Փաշինյանը հանձնարարական է տվել ԱԱՑ տնօրեն Արմեն Աբազյանին և Մաքսային Պետական Եկամուտների Կոմիտեի ղեկավար ուրեմն Բադասյանին, նախագահին, որպեսզի ստեղծեն սահմանային անցակետեր հայ-ադրբեջանական սահմանի տարբեր հատվածներում։ Այդ հանձնարարականը չի կատարվել և միայն որևէ քարտեզը հրապարակվել ԱԱՑ-ի կողմից, որը ֆունկցիոնալ ոչ մի նշանակություն չի ունեցել։ Չափազանց կարևոր մի հայտարարություն 2022 թվականի սեպտեմբերի 22-ին ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի ամբիոնից Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյան մեջբերում. Ադրբեջանական այս հարցակումը, խոսքը 22 թվականի սեպտեմբերի 13-ի 14-ի հարցակման մասին է, ցա իմ կողմից, այս հարցակումը զուգահեռ պաշտոնական խոսույթը և տեղեկատվության այլ աղբյուրները հուշում են, որ Ադրբեջանը մտադիր է օկուպացնել Հայաստանի այլ տարածքներ, ինչը պետք է կանխել։ Նույն օրը, նույն ելույթում Նիկոլ Փաշինյանն ասում է հետևյալը, մեջբերում. Ադրբեջանը այդ բոլոր թեմաներն օգտագործում է Հայաստանի նկատմամբ տարածքային պահանջների համար։ Օրինակ, խաղաղության պայմանագրի կարևորագույն կետերից մեկը Հայաստանի և Ադրբեջանի միջև տարածքային ամբողջականության երկկողմ ճանաչումն է։ Մենք արդեն հայտարարել ենք, որ պատրաստ ենք դա անել,
Բայց Ադրբեջանը մինչ այժմ դա չի արել։ Հակառակը Ադրբեջանը հրապարակավ բարձրաձայնում է, որ Հայաստանի ողջ հարավն ու արևելքը, նույնիսկ մայրաքաղաք Երևանն ադրբեջանական հող է։ Մյուս կողմից Ադրբեջանն օկուպացիայի տակ է պահում Հայաստանի շոշափելի տարածքներ, եւ ինչպես ասացի, Ադրբեջանի կողմից նոր ագրեսիայի ռիսկը մնում է շատ բարձր։ Այս կապակցությամբ ես պաշտոնական եւ հրապարակային հարց եմ ուղում Ադրբեջանի նախագահին. Կարող եք ցույց տալ Հայաստանի քարտեզը, որը ճանաչում եք կամ պատրաստ եք ճանաչել որպես Հայաստանի հանրապետություն։ Ինչու եմ սա հարցնում, որովհետեւ կարող է պարզվել, որ պաշտոնական Ադրբեջանի տեսակետով Հայաստանի տարածքը միայն կեսը կամ ավելի քիչն է Հայաստանի հանրապետությունը։ Սա Նիկոլ Փաշինյանի ուղիղ խոսքն էր ՄԱԿ-ի գլխավոր անսամբլեայի ամբիոնից, միջազգային ամենաբարձր ամբիոնից։ Եվ այդ իր խնդրանքի համեմատ Ադրբեջանի նախագահը ոչ մի քարտեզ ցույց չի տվել, որով նա ճանաչում Հայաստանի տարածքային ամբողջականությունը։ Դրանից հետո ինքն է Պրահայում, Գրանադայում, այլ քաղաքներում, Հայաստանում, ազգային ժողովում, մամուլի ասուլիսներում խոսում 29,800-ի կամ դրանից պակաս թվի ավելի փոքր տարածքների մասին։ Ինքնասարքի այդ խաղալիքը յալանչուպես դերսենգի Հայաստանի փողոցները, Ադրբեջանը ոչինչ չի փոխել իր դիրքորոշումներում, քան այն, ինչ նկարագրել Նիկոլ Փաշինյանը։ Այսինքն, Ադրբեջանի տեսակետով մեջ բերում եմ կրկին, Հայաստանի տարածքի միայն կեսը կամ ավելի քիչն է Հայաստանի հանրապետությունը։ Եվ սա ասում է այն Հայաստանի հանրապետության ղեկավարը, որը ստանձնել է այդ պետության ղեկավարումը, որը ստեղծվել է անկախության հռչակագրով և որի վրա ինքը իշխանություն ուներ մինչև պաշտոնը ստանձնելու պահը և դրանից հետո դեռ երկար ժամանակ։ 2023 թվականի փետրվարի 8 ի տարբերություն ՀԱՊԿ-ի, Եվրոմիությունը հստակ արձանագրել է, թե որն է Հայաստանի տարածքը։ Մենք հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունից խնդրել ենք ամենակարևոր սկզբունքային մի բան՝ մեզ ասել իրենց պատկերացումը, թե որն է Հայաստանի հանրապետությունը։ ՀԱՊԿ-ը, որին ինքը դիմել է, որ իրան ասի, թե որն է Հայաստանի հանրապետությունը, ստեղծվել է Հայաստանի անկախության հռչակագրի հիման վրա։ Իսկ անկախության հռչակագիրը, որը կախած է նաև իմ աշխատասենյակի պատից, Հայաստանի զինանշանի հարևանությամբ և Արարատ լեռան, հստակ նկարագրում է, թե որն է Հայաստանի հանրապետության տարածքը։ Իսկ եթե հայ ժողովուրդը հանդուրժում է մի տգետի, որը ղեկավարում է մի երկիր, որի տարածքը ինքը չգիտի և գնաց է օտարներից, այդ թվում Շնամուց տարածք է մուրում, այդ երկրին մի ճակատագիր է սպառնում պետականության ոչնչացում, ինչպես որ դա եղել է Արցախում և հիմա սպառնում է Հայաստանին։ 2024 թվականի մամուլի ասուլիսում մարտի 12-ի ինքը ասում է հետևյալը. Ծանրապատ զորքերի նամակով դիմել են Ռուսաստանի Դաշնության սահմանապահներին շնորհակալություն հայտնել զվարթոցում ցուցաբերած աջակցության և ծառայության համար։ Քանի որ մեր երկրում պետական ինստիտուտները զարգանում են, սահմանային ծառայություն արդեն իսկ բավարար փորձ հմտություն հնարավորություն է ձեռք բերել, որ զվարթոցում սահմանապահ զգողություն իրականացնի առանց ռուսական կողմի աջակցության։ Եվ ժամկետ են տվել մինչև օգոստոսի 1-ը։ Որն է իմ եզրահանգումները, սիրելի հայրենակիցներ, այսքան փաստեր, իրավական ակտեր ներկայացնելուց հետո։ Հայաստանը կանգնած է լուրջ պատերազմի վտանգի առաջ։
Այդ մասին ազդարել է ինքը վարչապետ Փաշինյանը երևես փետրվար ամսին կառավարության նիստում Մյունխենի անվտանգային համաժողովը մեկնելուց մեկ օր առաջ խոսելով լայնամասշտաբ պատերազմի ագրեսիա եւ վտանգի մասին։ Այդ ընթացքում ինքը բազմաթիվ անգամ է խոսել պատերազմի վտանգի մասին, վերջին անգամ 3 Տաուշի մարզի Ադրբեջանին հանձնվող տարածքների բնակիչների հետ հանդիպման ժամանակ։ Եվ ահա այս լայնածավալ պատերազմի վտանգի պայմաններում եւ չափազանց թափթփված անկազմակերպ վիճակում է գտնվում Հայաստանի զինված ուժերը, որը ղեկավարում է զինվորական ծառայության ընթացքում սպայի դանակահարած պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը եւ այդ պատժի համար բանտում պատի այդ հանցանքի համար բանտում պատիժը կրած Սուրեն Պապիկյանը ըստ էության մեր բանակը այս պահին այս կազմով ի վիճակի չէ իրականացնել մեր երկրի սահմանների պաշտպանություն։ Մեր երկրի պաշտպանության միակ գոնե քաղաքական դիվանագիտական իմաստով գործոնը շարունակում է մնալ Հայաստանում ռուսական ռազմական ներկայությունը։ Եթե դա որևէ ձևով փորձեն խարխլել, իսկ այս քայլերը միայն դրան են ուղված, ապա Հայաստանի անվտանգային համակարգը փլուզվում է ամբողջությամբ եւ հնարավորություն է տրվում Ադրբեջանի եւ Թուրքիային իրականացնել 2021 թվականի հունիսի 15-ին Շուշիում ստորագրված Շուշիի հռչակագրի դրույթները օկուպացնել Հայաստանի Հանրապետության տարածքները, Հայաստանին կանգնեցնել վերջնական կապիտուլյացիայի եւ պետականության վերացման փաստի առաջ, ինչը որ մեկօրյա պատերազմով ստիպեցին անել Արցախի պարագայում։ Եվ հիմա գծել են հստակ ճանապարհային քարտեզ։ Առաջին, արդեն իսկ խաթարեցին ռուսական խաղապահ առաքելության ֆունկցիոնալ գործունեությունը Արցախում։ Դա հետևողական քայլեր էր հետպատերազմյան շրջանում վարկաբեկելով, քննադատելով խաղապաներ, նշեք քանի անգամ Նիկոլ Փաշինյանը քննադատել խաղապաներին, մինչև որ Արցախը հայության բռնի տեղահանություն միայն այդ նպատակով, որ ընդեղ խաղապահ չմնա։ Երկրորդ քայլում են հիմա, մինչև օգոստոսի 1-ը կիրականացնեն սահմանապահ ծառայության խափանումը Զվարթ օդանավակայանում, որից հետո կհանեն ռուսական սահմանապահ զորամիավորումները հայ-ադրբեջանական սահմանի տարբեր հատվածներից, հատկապես Սյունիքի մարզից, որտեղ հիմա նրանք դեռևս գտնվում են, այնուհետև կհանեն սահմանապահ զորքերը հայ-թուրքական եւ հայ-իրանական սահմանից, այսինքն առհասարակ կդադարեցվի Ռուսաստանի անվտանգության դաշնային ծառայության սահմանապահ զորքերի առաքելությունը Հայաստանի տարածքում ընդհանրապես։ Հնարավոր է, որ այդ որոշումը կայացնի նաև Ռուսաստանը օգոստոսի 1-ին Զվարթնոցից իրենց հանելուց հետո։ Ես չեմ բացառվում, որ Ռուսաստանի ռազմաքաղական ղեկավարությունը որոշում կայացնի, որ իրենք դուրս բերեն իրենց զորամիավորումները Հայաստանի տարածքից, խոսքը սահմանապահ զորքերի մասին է։ Դրանից հետո ասած, որ մինչև տարվա վերջնա կլինի Հայաստանի անդամակցության դադարեցումը հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությանը, որից հետո 102 ռազմաբազան դուրս կբերվի Հայաստանի տարածքից, եւ այլևս մեր երկիրը բացարձակ անպաշտպան, բացարձակ բաց դռներով կհանձնվի ադրբեջանա-թուրքական տնօրինությանը։ Եվ այդ գործընթացը հապկից դուրս գալու դեռ սկսել է շատ վաղուց, դեռևս հապկի գլխավոր քարտուղարին Յուրի Խաչատուրովին ապօրինաբար Հայաստանում ձերբակալելուց, որի քրեական գործը կարճվել է սահմանադրությանը չհամապատասխանելու հիմքով, Ստանիսլավ Զասին գլխավոր քարտուղար չընտրելով, հապկի զորավարությունները Հայաստանում չհյուրընկալելով, Հայաստանից դուրս հապկի զորավարություններին չմասնակցելով, մինչև որ Հայաստանի կողմից հապկին դիմաց եւ առաջարկված ռազմական օգնությունը մերժելով, եւ հիմա հապկի գործունեությունը խափանելով կազմակերպության աշխատանքներին չմասնակցելով, զուգահեռ իրականացում են
մի քանի տասնյակ թուրք-ադրբեջանական զորավարություններ եւ այս ամենը իրականացումը զուգահեռ եվրոպական միության քաղաքացիական դիտորդական առաքելությունը Հայաստանում տեղակայելու հետ միասին։ Եթե ժամանակ ունենաք եւ նայեք թե Սահմանադրական դատարանի որոշումը ինչ է պարունակում եվրոպական դիտորդական առաքելությանը, ապա կտեսնեք, որ այդ առաքելությունը տրվում է դիվանագիտական առաքելության կարգավիճակ, այսինքն բոլոր քաղաքացիական դիտորդները կլինեն դիվանագետներ, կօգտվեն անձեռնմխելիության բոլոր իրավունքներից, ոչ մի ոստիկան իրավունք չունի չի ունենալու նրանց գործունեությունը վերահսկի, նրանք ազատված են լինելու Հայաստանի Հանրապետությունում բոլոր տեսակի հարկերից, ոչ միայն ավելացված արժեքի հարկից, շահույթ հարկից, այլ նաև իրենց աշխատավարձերի համար եկամտ հարկից, նրանց կողմից, նրանց կարիքների համար Հայաստան ներմուծվող բոլոր ապրանքները ազատված են ոչ միայն մաքսատուրքերից, այլև մաքսային հսկողությունից։ Եվ հիմա ռուս սահմանապահներին դուրս են բերում առաջին հերթին զվարթնոց օդանավականից, որպեսզի նրանք որևէ իրազեկվածություն, որևէ տեղեկատվության հասանելիություն չունենան եվրոպական քաղաքացիական դիտորդական առաքելության, Հայաստանի տարածքում ծավալման եւ գործունեության վերաբերյալ։ Իսկ եվրոպական առաքելությունը այլևս միայն եվրոպական չի, ըստ այդ համաձայնագրի դրա կազմում կարող են լինել նաեւ Եվրամիության անդամ չհանդիսացող երկրներ. Արդեն այդ առաքելության կազմում ընդգրկված են ԵՄ-ի անդամ չհանդիսացող, սակայն ՆԱՏՕ-ի անդամ հանդիսացող Կանադայից երկու դիտորդ։ Ինչ հնարավորություն է տվել ստեղծելու պատմական նախադեպ, որպեսզի այդ առաքելությունում ընդգրկվեն ԵՄ-ի անդամ չհանդիսացող, ՆԱՏՕ-ի անդամ հանդիսացող այլ երկրների դիտորդներ։ Այդպիսի կարգավիճակ ունի Թուրքիան։ Շնորհակալ եմ ուշադրության համար։